Սիրով։ Եվ նաև մաղթում եմ, որովհետև շատ գնահատում եմ ձեր մասնագիտական կարողությունը։ Ես առիթ եմ ունեցել շփվելու բազմաթիվ բժիշկների հետ և բնականաբար մտովի փորձել եմ այսպես համեմատության եզրեր տանել, ինչով է այս մարդը ինձ համար սիրելի, գնահատելի և ինչու եմ ես նրան վստահում իմ առողջությունը և ոչ միայն իմ, այլև իմ յուրայինների, իմ բարեկամների։ Շնորհակալ եմ։ Որովհետև առաջին հերթին շատ գնահատում եմ ձեր մասնագիտական պատրաստվածությունը։ Դուք լավ գիտեք մարդու օրգանիզմը և լավ գիտեք ոչ միայն Հայաստանի, այլև ամերիկյան սննդակարգը, որը շատ կարևոր պայման է այսօր առողջությանը վերականգնելու համար։ Դուք ճիշտ խորհուրդներ եք տալիս և դրա առիթը ես ունեցել եմ, այդ խորհրդի պտուղները քաղել ենք իմ եղբոր երեխայի առիթով, նաև ամերիկայում իմ բարեկամների առիթով, այնպես որ շատ գնահատում եմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Ես շատ բացառիկ տեղ եմ տալիս ձեր այս էներգետիկ դաշտին, նաև որ կարող եք հաղորդել մարդուն, և ուզում եմ, որ այդ ուժը լիցքը ձեր մեջ անսպար լինի, այդ էներգետիկան և ճիշտ սննդակարգը մատուցելու կարողությունը, մարդկային հատկանիշները, որը շատ կարևոր է, անշահախնդիր, գեղեցիկ, նվիրված, շատ կարևոր է, ես շատ գնահատում եմ։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Եվ եթե կարելի է, մի փոքրիկ խնդրանք։ Սիրով իհարկե, խնդրեմ, սիրով, լսում եմ ձեզ։ Ես որ ժամանակ եմ ունենում, պարբերաբար հետևում եմ ձեր հաղորդաշարին և բավականին օգտակար խորհուրդներ եմ ինձ համաշխարհում։ Այո։ Այսօր, զորորինակ այսօր մարդու օրգանիզմի առողջության և անառողջությանի հետ կապված։ Այո։ Ամեն անգամ շատ հետաքրքիր կլինի լսել մի փոքրիկ պատառիկ, մի փոքրիկ հատված, մի փոքրիկ ժամանակահատված, որ կարողանաք ներկայացնել նաև այստեղ եղած ծննդակարգը։ Գուցե իմ առաջարկը դուք արդեն կիրառել եք, կամ գուցե ձեր տուրաններից դուրս է, բայց ես իբրև մարդ և իբրև հեռուստադիտող ձերում կնդի, շատ հետաքրքիր կլինի նաև, ասենք թե ծննդակաբանը կատնամթերքը լոբազգիները, որի լերի մասնագետը դուք եք, ես չեմ նույնիսկ հասու ձևակերպմանը։ Սիրով։ Շատ շնորհակալ եմ, մաղթում եմ ձեզ, բարիք։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր բարի խոսքերի համար, շնորհակալ եմ ձեր գնահատանքի համար և շատ ուրախ եմ, որ կարողացել եմ օգնել ձեզ, ձեր յուրայիններին, ձեր բարեկամներին, իհարկե սա շատ հաճելի է։ Շնորհակալ եմ ձեր հեռախոսազանգի համար և իհարկե ինչու ոչ, հետագայում ես հաշվի կառնեմ ձեր առաջարկը նաև։ Խնդրեմ, սիրով լսում եմ ձեր հարցը, իջեցրեք խնդրեմ ձեր հեռախոսի, ձեր հեռուստացույցի ձայնը։ Իջեցրեք խնդրեմ ձեր հեռուստացույցի ձայնը, լավ։ Այո։ Այո։ Այո, խնդրեմ, լի դուք եթերում եք։ Օ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հովանիշյան։ Բարև ձեզ։ Ես շատ ժամանակ, այսքան ժամանակ զանգում չէի կարող ընդունել, արդեն մատերս օգնել եմ, մենակ չէ, բայց որովհետև շատ են իմ հեռախոսազանգերը, գիտեք, շատ դժվար է միանալ։ Խնդրեմ, լսում եմ ձեր հարցը, սիրո։ Ես որ հիմա անգա, ես ինձ չգիտեմ ինչի բան չնայի ձեզ մոտ, բայց դրանից մեջ վերքեր ալինում, չորություն ալինում, բայց շակար չունեմ։ Ահա։ Ու ստամուկսը ստվածություն, վկնածություն, ինչ պտեցեր բոլոր ունեմ։ Այո։ Մենակ ինձ հետարակյա, դուք մեդիկալ ընդունում է թե ոչ։ Ոչ, ցավոք սրտի մեդիկալ մեդիքեր չեմ ընդունում, բայց իհարկե միակ գրասենյակն եմ, որ աշխատում եմ ապահովագրական ծրագրերով, HMO ապահովագրական բոլոր ծրագրերն եմ ընդունում, Regal և Lakeside Medical խմբերի հետ, provider եմ հանդիսանում այս խոշոր բժշկական խմբերի մեջ, իբրև նեղ մասնագետ, ծննդագետ dietitian, ընդգրկված եմ այս բժշկական խմբերում, որ բոլոր բժիշկները կարող են իրենց ուղագրերով ուղարկել ձեզ, բայց ոչ մեդիկալ, մեդիքեր ունեցող մարդկանց է վերաբերում, այո, ցավոք սրտի։ Առայժմ, եթե լինի, ես անպայման սիրով կհաղորդեմ, որպեսզի բոլոր իմ հեռուստադիտողները կարողանան շատ լավ, ոչ, բայց գիտեք, օգնությունը այնքան շատ է, շնորհակալ եմ ձեր հեռախոսազանգի համար, այնքան շատ է օգնությունը, որ յուրաքանչյուր մարդ այցելելով ինձ կարողանում է գտնել իր հարցերի պատասխանը և իհարկե մեծահասակները, հատկապես որ մեծականակ դեղեր են օգտագործում, նրանք պետք է ճիշտ ծնվեն, որպեսզի կարողանան օգնել այս դեղերի յուրացման գործընթացը ճիշտ կազմակերպել օրգանիզմում։ Այո, խնդրեմ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ես այսպիսի հարցում ունեմ։ Սիրով, խնդրեմ, լսում եմ ձեզ։ Ամուսինս արդեն 20 տարի է, 22 տարի է Սաքարով հիվանդ է։ Այո։ Եվ իրեն արդեն 22 տարի սրսկում է երկու տեսակ ինսուլին։ Այո։ Նովոլոքսեքսպեն և Այո, այո։ Եվ լանտուս։ Ահա։
տարբեր չափաբաժիններով իհարկե։ Եվ մեզ այս վերջերս խորհուրդ տվեցին, որ ինքը կանաչ լոգու այդ իր ջուրը այո օգտագործի, արդյոք դա ճիշտ է եւ ինչպես կարելի օգտագործել։ Շնորհակալ եմ ձեր հեռախոսազանգի համար։ Իհարկե, ինսուլին ունեցող մարդը շատ պետք է զգուշ լինի այսպիսի բնական բուժումների հետ, որովհետև ինսուլինը կտրուկ իջեցնում է շաքարը։ Եթե դուք օգտագործեք այնպիսի բնական միջոցներ, ինչպես նույնպես կարող են կտրուկ իջեցնել շաքարը, ուրեմն շատ վատ վիճակի մեջ կարող եք ձեր հիվանդին բերել։ Դուք անպայման պետք է սա անեք մասնագետի խորհրդով, նեղ մասնագետ, որը շատ լավ գիտի, թե ինչպիսի ազդեցություն ունի ինսուլինը, որքան ժամանակ, որքան ինչպիսի յունիտներով է օգտագործում, որքան չափաբաժիններով, այսինքն կատարում եք այս սրսկումները, ներարկումները ձեր ամուսնուն, եւ հատկապես պետք է անպայման իմանալ նաեւ այդ բնական բուժումների մասին, այն բնական նյութերի մասին, որը որ կարող է մեծականակ զուգարձել ինսուլինի հետ եւ ավելի կտրուկ իջեցնել նրա շաքարի տոկոսը։ Ուրեմն շատ պետք է զգուշ լինել ինսուլինի հետ օգտագործվող բնական միջոցներին։ Միմիայն մասնագետի եւ ձեր բժշկի խորհրդով սա պետք է արվի, կամ նեղ մասնագետի սրնդա գետ դայետիշենը եւ բժշկի զուգահեռ միասին աշխատանքի արդյունքում պետք է զուգակցեն այս բնական բուժումները դեղերին, հատկապես ինսուլինին, նորից եմ կրկնում, որտեղ ինսուլինը շատ կտրուկ է իջացնում շաքարը, եւ պետք է շատ զգուշ լինեք խուճապի չմատնվել եւ այսպես ավելորդ վնասվածքներից զերծ մնալու համար։ Այո, խնդրեմ, դուք եթերում եք, սիրով լսում եմ ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Մի հարց ունեմ ձեզ, իսկ եթե ենթաստամոքսային գեղձը ինսուլին շատ է արտադրում։ Այո։ Ահա, ասենք արյան թեստը դա է ցույց տվել։ Այո։ Եթե դա կապված։ Շատ, շատ լավ հարց է, շատ շնորհակալ եմ, իհարկե։ Ձեզ մոտ է դա, տղամարդու մոտ է։ Այո, տղամարդու մոտ է։ Այո, շատ լավ հարց է, իհարկե, կարող են եւ նա շատ արտադրել ինսուլին, որի հետեւանքով ուրեմն բերում է արդեն շատ արագ է այրվում շաքարները եւ կարող է շաքարը իջնել, որը շատ այսպես վատ մի երևույթ է, մարդը կարող է կտրուկ օրգանիզմում իջնել շաքարը եւ կոմայի մեջ հայտնվել այս մարդը։ Ուրեմն որքան պետք է զգուշ լինել, պարբերաբար նրան սննդակարգը նույնպես շատ յուրահատուկ է, որը կարող է այսպես մեծականակ գեղձը արտադրել, սա նույնպես վնասվածքն է, գեղձի երկու պարագայ այո, մել ենթաստամոքսային գեղձը վնասվում է եւ մեծականակ արտադրության դեպքում եւ քիչ արտադրության դեպքում, իհարկե մեծականակ արտադրության դեպքում կարող է կտրուկ իջնել շաքարի տոկոսը եւ շատ վատ ուշագնացություններ, կոմայի մեջ, այսինքն ընկնի մարդը եւ շատ մեծ վնաս ունենա։ Պարբերաբար պետք է այս մարդը ճիշտ սնունդ ընդունի 2 ժամը 1, արդեն նրա սննդակարգը բոլորովին այլ է, ուրեմն թեր արտադրության պարագայում նույնպես նրանք շատ տարբեր են երկու սննդակարգերը։ Այո, լսում եմ, խնդրեմ, դուք եթերում եք, այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուզում եի տեսնել նիհարելու համար ինչ որ պրոգրամ ունեք։ Անպայման, այո, շնորհակալ եմ ձեր հեռախոսազանգի համար։ Հրաշալի պրոգրամ նիհարելու համար, որը որ կարող է օգնել, արդեն հավանաբար դիտում են իմ հեռուստադիտողները, իմ հաղորդաշարի երկրպագուները բարբերաբար ականատես են լինում այն շնորհակալական երախտագիտական հեռախոսազանգերին, որ ես բոլոր հաղորդումներին գրեթե ստանում եմ հատկապես նիհարելու պարագայում, որովհետև նիհարել պետք է միմիայն ճիշտ սնվելով։ Գիտեք, որ արդեն ես իմ 30 տարիների գիտական փորձով կազմել եմ բնական ապաքինման մի համակարգ, որի շնորհիվ մարդը կարող է ապաքինվել, առողջանալ եւ նիհարել միաժամանակ, ուրեմն նիհարել միմիայն ճիշտ սնվելով, նիհարել միմիայն առողջանալով։ Սա է իմ, ուրեմն, խորհուրդը ձեզ, իմ հերոստադիտողներին, եւ հրաշալի, այո, կիրառում ենք սա, օգնելով մարդկանց եւ առողջանալ ունեցած իրենց հիվանդությունների պարագայում կամ օրգանիզմի թերի սնուցման պարագայում, եւ միաժամանակ նիհարել, կատարելով այս հրաշալի քննությունը, մազի քննությունը, որը ես կատարում եմ միմիայն իմ գիտական հիմքով, իմ գիտելիքներով, այս բոլորը կարող եմ տեսնել ձեր մարմնի մեջ եղած նյութերի քանակը, կարգավորել բոլոր բիոքիմիական process-ները օրգանիզմում եւ բջջային մակարդակի վրա օգնել ձեզ յուրաքանչյուր բջջին սնունդը հասցնելով, նիհարել, նիհարել միմիայն առողջանալով։ Այո, լսում եմ, խնդրեմ, դուք եթերում եք։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, ես զանգահարում եմ, կարող եմ դա դուք եթերում եք, խնդրեմ, դուք եթերում եք արդեն, այո, ուղիղ եթերում եք։ Ոհ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր նոր տարի շնորհավոր լինի։ Շնորհակալ եմ ձերը նույնպես։ Սիրով։ Ուրեմն ուզեմ իմանալ, իմ ամուսնուս դեմքը այտուցվել է։ Այո։ Եվ այդ երակները 37 տարեկան, երակներն է այտուցվել։ Օ՜։ Փոքրտի շրջանում։
արդյոք դա հնարավոր է սննդային լինել կամ ինչ-որ ինչից կարող է անպայման իհարկե պետք է հետազոտել անպայման հետազոտել արյան քննություն կատարել մազերի քննություն կատարել արդյոք ինչ աշխատանք է ձեր ամուսինը կատարում հաճախ մեր տղամարդիկ այնպիսի աշխատանք են կատարում որ մեծականակ թույներ են շնչում իրենց աշխատանքի բերումով եւ այս բոլորը ազդում է եւ լյարդի վրա եւ ուրեմն ներքին օրգանների վրա թույներ են կուտակվում օրգանիզմում որը կարող է բերել եւ ալերգիկ երևույթների եւ միաժամանակ կարող են այսպես այս թույները նստեն ծանր մետաղները օրգանիզմում անընդհատ իոններ արցակելով թունավորել ամբողջ օրգանիզմը պետք է անպայման հետազոտել եւ իհարկե հրաշալի օգնություն կա եւ ալերգիա ունեցող մարդկանց եւ իհարկե սննդի միջոց կարող է նաեւ լյարդի այո կարող է եւ լյարդի հետ կապված լինել որ ամիջապես էս նոր տարվա պետք է ստուգվել այո ծանրաբեռնել է սնունդը եւ իհայտե եկել արդեն կուտակված այս թույները տեսնում եք անպայման կարող են օգնել ձեր ամուսնուն իհարկե Առողջություն շնորհակալ եմ։ Սիրով առողջություն եմ մաղթում եւ սիրելի հեռուստադիտողներ ինձ զգուշացնում են որ ավարտվել է իմ հեռուստաեթերը։ Շատ շնորհակալ եմ ձեր մասնակցության համար, շնորհակալ եմ շատ գեղեցիկ երախտագիտական ձեր հեռախոսազանգերի համար եւ անչափ ուրախ եմ որ իմ կազմակերպած հաղորդումները եւ իհարկե խորհրդատվությունը օգտակար է իմ ժողովրդին պահպանելու առողջությունը եւ կանխարգելելու հիվանդությունների առաջացումը։ Մնացեք առողջ, առողջ կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Տեսություն։